Խոսեցինք, որ մի բաժանորդի դեպքում գազը գինը բարձրանում, մյուսի դեպքում իջնում է։ Գազպրոմը ոչ թե որոշումը կայացել ում բարձրացնի կամ իջացնի, Գազպրոմը ընդհանրապես զերծ է մնացել այդ որոշումը կայացնելուց եւ բոլոր բաժանորդների խմբերի համար ներկայացվել է 1 սակագին։ Արդյունքում ստացվել է այդ բարձրացում իջեցումը, բայց դա այս քայլով Գազպրոմը ոչ թե ինչ որ փորձել է լուծումներ տալ, այլ զերծ է մնացել լուծումներ տալուց։ Ինքը Գազպրոմին հետաքրքրողը դա իր հասույթն է, որը ստացվում է միջին սակագնի միջոցով, այսինքն $255 ինքը նախատեսում է այս պահին, թիվը 283, եթե չեմ սխալվում, $28 նախատեսում է բարձրացնել։ Պետք է կենտրոնանալ այդ բարձրացման վրա, թե դա որ բաժանորդային խմբի վրա ոնց կազդի։ Դա արդեն հանձնաժողովը եւ կառավարությունը միասին քննարկելով կորոշեն, կան համաձայնության թողնել նույն բացվածքը բաժանորդային խմբերի եւ ենթադրենք այդ նույն 11%-ը, հա, կամ ինչ որ կստացվի արդեն այդ ուսումնասիրության արդյունքում, հավասարաչափ կիրառել բոլոր բաժանորդային խմբերի վրա, թե ենթադրենք սոցիալապես անապահովների համար ընդհանրապես չբարձրացնել եւ այդ լրացուցիչ բերը էլի տեղափոխել մնացած 4 խմբերի վրա։ Դա արդեն ընդհանուր քննարկման արդյունքում կորոշվի, բայց ոչ Գազպրոմի կողմից։ Գազպրոմին դավակի չի հետաքրքրում, Գազպրոմին հետաքրքրում է իր հասույթը։ Մինչդեռ այդպես էր, բայց Գազպրոմին հետաքրում էր, երբ որ ջերմոցների համար իջացրեցին եւ գազալցման կայանների համար։ Ուղղակի ես խոսքս ձեզ չեմ ուղում, հիմա թույլ կտամ ինձ ասել ներերեցություն իմ գործընկերներին, որովհետեւ Գազպրոմի նախկին ղեկավարությունը, երբ որ սկսեց զբաղվել ջերմոցային տնտեսությամբ, պետք էր ջերմոցային տնտեսության գազի վաճառվող գինը իջեցնել, եւ երբ որ Գազպրոմի ղեկավարությունը նախկին եւ կարող է հիմա էր ուներ գազալցման կայաններ, ինքը կարիք ուներ այդ գազալցման կայանների գները իջեցնել։ Ես ձեր մեկնաբանությունը կարիք չունեմ, պարոն Խաչատրյան, գազալցման կայաններում չկա իջեցում։ Խոսքը վերաբերում է վերամշակող կազմակերպությունների մասին, այսինքն գյուղատնտեսական ջերմոցների մասին։ Բայց 10,000 եւ ավելի խորանարդ մետր օգտագործողների դա բոլորն են, դա գազալցման կայանը 10,000-ի մոտ է։ Հացի փռերը, գործարաններ, մեր էներգիա արտադրող կազմակերպություններ, արշավը շատ կարևոր է, ներերեցություն։ Հիմա գազարացման կայանները չեն բարձանալու գները։ Բարձանա, եթե ընդհանուր բարձանում է, ենթադրվում է, որ կբարձանա հավասարաչափ բոլորի համար։ Այսինքն ես ճիշտ եմ ասում, կամ այսինքն ես ուզում եմ ասել ներերեցություն նորից։ Գազպրոմի նախկին ղեկավարությունը, քանի որ շահագրգիռ էր, ինքն էլ տն Հայաստանի Հանրապետության ղեկավարն էր, Կարեն Ղարաբեդյանն էր տամ եւ իր տեղակալը, որը հարկայինի պետն էր, այդ ժամանակ կարելի էր գազի գները այդ երկու բնակավարներում ցածր պահել, մեզնից շատ վերցնել, բայց հիմա քանի որ իրենք չեն, Նիկոլ Փաշինյանն է եւ իրենք այդքան շահագրգիռ չեն տնտեսության Հայաստանի զարգացմամբ, կարելի է ջերմոցների գինը բարձրացնել, որտեղ եթե գազարացման գազի գինը բարձանում, ամբողջ տնտեսությունն ուղղակի հայտնվում է մի հատ աննկարագրելի վիճակում, բոլորի մոտ ծախսերը բարձրանալու են մինիմում 15%-ով, ոչ ավել։ Ես խոսքը ձեզ չեմ ուղում, ուղղակի խնդրում եմ ձեզ, որ հաշվի առնեք ձեր քննարկման ժամանակ եւ իմ նման մարդիկ անպայման այս ոգով, հատկապես քաղաքական այս շեշտադրումներով ելույթ ունենալու եւ ձեզնից ակնկալում ենք չափից ավելի օբյեկտիվություն։ 2018 թվականի հետո հանձնաժողով եք, ոչ թե մինչեւ 2018 թվականը։ Կներեք, դուք շատ բարձր պատասխանատվության տակ եք հիմա։ Մենք հույս ունենք, որ դուք այդ կոռուպցիոն ռիսկերից դուրս եք մնալու։ Մենք շատ մեծ հույս ունենք։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ։ Էմոցիաների համար կներեք։ Պարոն Աղինյան, շնորհակալ եմ, խնդրում եմ ձեր մոտ անջատեք։